Եկա Uber-ի, մանկաբույժ, մանկաբույժի խորհուրդը, ինչու պետք է կատարել պատվաստում COVID-19-ի դիմաց։ Վակցինա արգա դատիս։ Պատվաստումը չի տարածվում պտղի վրա, այլ տարածվում է հակամարմինը, որոնք առաջանում են պատվաստումից հետո 10-14 օրվա ընթացքում։ Պատվաստումը ճնշում չի գործադրում պտղի զարգացման վրա, ինչպես նաև չի ազդում գենետիկայի և պտղաբերության վրա։ Պահպանեք ձեր և ձեր ընտանիքի ապագան։